Արևցես, Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Միսակ Մանուշյանի հիշադակին, Փենիկ ժողովուրդների միջազգային դատարան, Ռուսաստանը գուժեղացնի իր ռազմական ներկայությունը Սուրիո մեջ, Reuters, Վանի մեջ հայտնաբերվերեն երկրակեղևի խզումային խախտումներ, այսօր Վասկեն Սարգսյանի ծննդյան օրն է, հայկական կամփեր։ Փետրվարի 23-ին Արևմտյան Հայաստանի խորհրդարանի անդամ Բասեմ Թահանը մասնակցեցավ Ֆրանսիայի դիմադրության Մարդիկ Միսակ Մանուշյանի և անոր 22 համախոհներու հիշատակի արարողության։ Սույն արարողության ի թիվս ֆրանսաց և հայ շատ անհատներու ներկայության, Անարևմտյան Հայաստանի խորհրդարանը ներկայացուց բանձալի մարդիկներու հիշատակի արարողության, խաղաղություն անոնց հոգիներուն։ Հաղորդակրություն գլոբալ փնիկ ժողովուրդներու իրավասու մարմնի քարտուղարութենեն փնիկ ժողովուրդներու միջազգային դատարանին անունով, հրապարակված է 2020 թվականի փետրվար 18-ին, հրապարակված է անգլերեն, սպաներեն և ֆրանսերեն լեզուներով։ Նկատի ունեցեք, որ գլոբալ փնիկ ժողովուրդներու իրավասու մարմնի քարտուղարությունը կհրապարակե փնիկ ժողովուրդներու միջազգային դատարանի որոշումները։ Գլոբալ փնիկ ժողովուրդներու իրավասու մարմնի քարտուղարութենեն փնիկ ժողովուրդներու միջազգային դատարանի անունով, 2020 թվականի փետրվար 27 թողարկում։ Փնիկ ժողովուրդների միջազգային դատարանը որոշում կայացուց 2020-0005 կորձով Իրլանդա։ Հայց որներ, գլոբալ պլատֆորմը փնիկ ժողովուրդներու թեմ իրակործված պատմական և ժամանակակից անարդարություններու թեմ արդյունավետ միջոցներ, փոխհատուցման և վերականգնման միջոցներ դրամատրելու համար կներկայանա։ Առաջին՝ Իվան Լայոյի փնիկ ժողովրդի հավաքական կառավարության, երկրորդ՝ Եվ Գայոսիալայի մեջ մնացած բոլոր նախկին քաղուտներու և քրավյալ տարածքներու փնիկ ժողովուրդներու անունով։ Մեղատրիալներ՝ Իրլանդայի նախագահը, վարչապետը, կառավարությունը, անոր օրգաններն ու գործակալությունները, նաև ժողովուրդը, փոխհատուցում պատմական անարդարություններու համար, խախտումներու հիմնական տարածքները 26, խախտումներու քանակը բազմագի, խախտումներու բնույթը ծայրահեղ ծանր, խախտումներու դևողությունը 310 տարի, փնիկ ժողովուրդներու միջազգային դատարանի նախագահ Ալբերտ Տերևիլ։ Reuters լրատվական կորձակալությունը գաղորդ է, որ Ռուսաստանը գուժեղացնե իր ռազմական ներկայությունը Սուրիո մեջ, նավերու և ցամաքային զորքերու աշխույժ դեղաշարժ կնկատվի։ Ինչպիսին պիտի լինի Թուրքիո ռազմական արձագանքը, ըստ ամենայնի պիտի որոշվի այսօր Մոսկվայի մեջ Վլադիմիր Պուտինի և Ռեջեփ Թայիփ Էրդողանի փանակցություններու արդյունքով։ Սուրիո հյուսիսարևմուտքին լարվածության աջին հետևանքով մտավախություններ կան Ռուսաստանի և Թուրքիո միջև ուղղակի ռազմական փախման հավանականության վերաբերյալ։ Դոկտոր Մուստաֆա Թոքերը հայտարարել է, որ Վանի մեջ սեյսմոլոգիական մեթոդներով հայտնաբերվեն երկրակեղևի խզումային խախտումներ, որոնք երկրի մակերևույթի վրա որևէ ճեղքված չեն ցկեր։ Ան իր մեծ վտանգ կներկայացնե։ Թոքերը նշել է, որ այդ խզումային խախտումներուն հետևանքով 2011 թվականին տեղի ունեցել է 7.2 բալ ուշքնությամբ երկրաշարժը։ Ըստ մասնակցելի Արևմտյան Հայաստանի տարածքին արգայեն աշխարհին ամենահայտնի խզումային խախտումները, ամենահայտնին Չալդրանի խախտումն է։ 2011-ի Վանի երկրաշարժենի վեր Չալդրանի խզումային խախտումի հետևանքով ոչ մեկ երկրաշարժ տեղի ունեցած է, ան այժմ հանգիստ վիճակի մեջ կգտնվի, եթե այս խախտումը շարժվի, մեծ երկրաշարժ կնահարաճացնել։ Այսօր Արցախի հերոս, Հայաստանի ազգային հերոս, ականավոր ռազմական քաղաքական գործիչ Վասկեն Սարգսյանի ծննդյան օրն է։ Ան պիտի դառնար 61 տարեկան։ Արցախյան ազատամարտնեական օրեն պայմանավորվեց Վասկեն Սարգսյանի հետագա ճակատագիրը։ Շարժման առաջին օրերեն իսկ ան ազատամարտիկներու շարքեր ուներ, որպես արցախյան ազատագրական պայքարի առաջին կազմակերպիչներեն մեկը։ Վասկեն Սարգսյանը կանգնած է հայոց բանակի գազմավորման ակունքներուն։ Վասկեն Սարգսյանը իր հերոսական ու քաղաքական գործունեության շնորհիվ արժանացել է բազմաթիվ գոչումներու և պետական բարգևներու, որոնց շարքին Արցախի ազգային հերոսի և ոսկե արձիվ շքանշանի։ 1999 թվականի հոկտեմբեր 27-ին Հայաստանի Հանրապետության վարչապետ Վասկեն Սարգսյանը զոհվեր ազգային ժողովի Նիստերու Թալիջին մեջ Թավաթիր Քնթագեն։ 1999 թվականի թեկտեմբերին ան ետ մահու արժանացեր է Հայաստանի ազգային հերոսի գոչման, պարգևադրվելով հայրենիքի շքանշանով։ Հայկական գորշը կամ կամփրը փնիկ ցեղատեսակ է, որը ապրեր Արևմտյան Հայաստանի մեջ ավելի քան 22 տար։ Երկար մեկուսացման և կլիմայական պայմաններու բազմազանության, ինչպես նաև ինքնափուխ խաչասերման պատճառով, կամփրը իր արտաքին դեսկով և բնավորությամբ կդարբերի այլ ցեղատեսակներեն։ Ձագումը Արևմտյան Հայաստանի մեծ ցեղատեսակի հնության մասին վկայող շատ փաստեր կան։ Հայկական կամփրի ստեղծման և զարգացման ամբողջ ընթացքի հարուստ վկաներն են տարածքին ուսումնասիրված ժայռապատկերները։ 3,700 ժայռապատկերները ուսումնասիրելով ապշեցուցած է պատկերված շուներու քանակը։
Ավելի ու շրջանի ժայռապատկերներուն 1000-ամյակ արդեն ավելի հաջող պատկերված են ժամանակակից կամպրին նմանող շուներ։ Արեմտյան Հայաստանի պատմության մեջ արգա ռազմական և քաղաքական ցնցումները թարերու ընթացքին աստեր են հայկական կամպրի քանակին և զդարունության վրա։ Օսմանյան կայսրության տիրապետության շրջանին հաջախակի պատերազմները հանգեցուցին ոչ միայն բնակչության մեծ մասի և կարևոր տարածքային գորուստին, այլև կամպրի տեսակի նվազման։ Ամբողջական հոդվածին գնաք ծանոթանալ մեր կայքեն։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք վերաթարց Համշենի շարք լորիկ ստեղծագործությունը։Ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։